ma di ma volume in quacenie armusci. Բարերեկո արգելի հանդիսատես, բարերեկո արգելի հեռուստատողներ, շատ հեռուստաընկերության եթերում շանթարում է մուլցի վիտամինները ծափահարությունները։ Սկսենք մեր մուլցիների շարքը։ Այո, սկսենք Արմուշ ջան, սկսենք։ Այո։ Եվ այսպես պատկերացրեք վիրահատություն վիրահատարանում։ Մկրատ մատ քրտին գզնա։ Lancet. Mat kırdın gözümü. Bint. Mat kırdın gözümü. Spritz. Mat kırdın gözümü. Ara des panir thogi rogats heli mek mek va. Հաջորդ մուլցին ուրեմն պատկերացրեք սիրարված զույգերը թանկ ռեստորանում։ Սիրելիս ոնց էր ուտելիքները բան ամեն ինչ դուրը տեկավ։ Շատ, շատ համր էր։ Ուրեմն այդ պահը հասունացել է հիմա ես ճիշտն ասած ուզում եմ քեզ առաջարկություն անեմ։ Ներկություն մեր խոհանոցը փակվում է հաշիվը խնդրեմ կստանաք։ Խնդիր չկա։ Առաջարկում եմ այդանք լունա պարկ պերաշկի աբանա։ Այսպես հաջորդ մուլցին ուրեմն պատկերացրեք տնորենը և քարտուղարուհին։ Սյուզի ինձ մոտ արի մի հատ էլի։ Լսում եմ։ Մի վարկյան, Սյուզի ջան, ես ընդամենը մետ ֆաքս կար ուղարկելու։ Մետ ֆաքս պիտի ուղարկվի։ Դուք չգիտեք, որ ես չեմ կարում ֆաքս ուղարկել։ Լավ, ես կուղարկեմ, արի։ Շարունակում եք։ Եվ այսպես իրավիճակ տեխնիկայի խանութում։ Բարև ձեզ։ Բարև։ Ճիշտ ասած երեխաները զզվացին, այնքան նվեր են ասել առնեմ։ Նվերներ պիտի առնեմ, էլի, ուրեմն ասեմ, մի անգամից տվեք, էլի։ Ասեք, լսում։ Գրուզի տեն արել, լուրջը մ ասեմ, այնքան նվեր են ասել։ Ուրեմն ինձ մի հատ Xbox, մի հատ PlayStation 1, երկու հատ PlayStation 2, երեք հատ PlayStation 3, iPad 2 հատ, ուրեմն մի հատ ուրեմն են wireless կատերներից են, որ քշում ես դիստանցիոն, մի հատ wireless վերտալյոտ, մի հատ boy ես մարդաբոյ, մեկ էլ մի հատ զամըք, որ մեջը մտնեն խաղան, էլ իրենց բարբիները մարդաբոյ էլի մեջը, տվեք էլի։ Աղբերս, ես վեկը։ Ես ինչ անեմ։ Մեկալում ես տանում ես ասում ես այ անասում ես ինչ էր եք ուզ էլ, առա ես ինչ էր եք ուզ։ Շարունակում ենք և կրկին իրավիճակ ռեստորանում։ Աֆիցիոն! Ասեք ես եք արդում։ Արա, կլիենտի վրա ես ինչ ձուկ եք նաղդում, արա։ Ես ինչ պտաս ձուկ եք նաղդում հաճախորդի վրա։ Ախր, այդ ցավը տանեմ, ես ինչ մեղք ունեմ, ես աֆիցիոնտ եմ բերել եմ այնքան, որ ես չեմ սարքել։ Ո՞վ է սարքում։ Պովրն է սարքում, ցավը տանեմ, ես ինչ մեղք ունեմ ես ձկի համար։ Լսի, ինչ ես անում, ես ձուկը վեկալում ես ու տանում ես մծնում ես պովրի հասկացար։ Պրոբլեմ չկա, իրականում պրոստը ցավը տանեմ, տեղ չկա, այնքան բան եմ տարել արդեն։ Իսկ այս պահին հաջորդ մուլցին պատկերացրեք կենթանիների խանութում։
Բարև ձեզ։ Բարև քուրջ ջան։ Ուրեմն ինձ գիտեք ինչ ես շունիկ եմ հատ ուզում առնեմ ինչ շունիկ առաջարկեք ինձ։ Օ, ձեզ մեկ չաու չաու կառաջարկեմ։ Չաու։ Բայց գիտեք չէ, այդ չաու չաուները այդպես առանձնահատուկ խնամք են պահանջում։ Խնամք, բայ ի՞նչ պրոբլեմ, հա, ես պրոբլեմ չկա, ես արդեն իր համար համ առանձին սենյակ եմ ուրեմն վարձել։ Ինքը իր նյանյանյա ունենալու նյանյան։ Բացի իր նյանյան ինքը նաև ունենալու է իր առանձին մանիկյուրանողը, իր վարսավիրը, իր մասաժիստը, բոլորի փողերը արդեն տվել վարձուն եմ, պլյուս ամեն շաբաթ իրան ուղարկելու եմ վ Մալդիվի, վ Մալդիվի, ու էլ չեմ ասում, որ ինքը անընդհատ իմ հետ ալնելու, գիշերն էլ իմ ծոցնա քնելու։ Այսքան նեյ մուլցիները ձեզ հետ էին Արմուշը եւ Եվաչը։